Այժմ մարզական կարևոր իրադարձության մասին Վրաստանի ֆուտբոլի ազգային հավաքականն այսօր Բաթումիում կանցկացնի Եվրո 2024-ի ընտրական փուլի առաջին հանդիպումը Նորվեգիայի հետ։ Հանդիպումից առաջ մամուլի ասուլիս են հրավիրվել Վրաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Վիլի Սանիոլը և ազգային հավաքականի ավակը։ Սանիոլի խոսքով Վրաստանի հավաքականի ֆուտբոլիստները քաջ գիտակցում են, որ իրենց բարդ հանդիպում է սպասվում, սակայն պատրաստ են այս ամենին։ Վրաստանի ազգային հավաքականը նախաղային մարզում է անցկացրել Բաթումիում։